Նրանց համար Մարթը Մարիամջան արժեք չէ։ Նրանց համար Սերյան Օհանյանը եւ այդ կարգի մարդիկ ամենաանտանելի արարածներն են, որովհետեւ բարոյազուրկ արարածը անհանգստանում է միայն բարոյական մարդու ներկայությամբ։ Նրանք ատում են բարոյականներին։ Նրանք վախկոտը ուժեղի ներկայությամբ է սարսափում, ներկայությունից է սարսափում եւ փորձում է ամեն ինչ անել, որ նրան վարկաբեկի։ Որովհետև բարոյականը, ուժեղը, հզորը խելացին բացահայտում են տգետի ողորմելու, վախկոտի, երկչոտի, ծախվացի անբարոյականի իրական կերպարը։ Դրա համար ինչ կան, մենք կարծում ենք, թե մեր բարոյական գործիչները, հերոս, ազգին նվիրված, քաղաքական կյանքով ասպարեզում ինչ-որ դերակատարություն ունեցած եւ մեր պայքարի առաշտագծում հայտնված հանուն ազգի, հանուն հայրենիքի փրկության պայքարի առաշտագծում հայտնված նվիրյալները կարող են, ինչքան մենք մտածում ենք, որ դրանք շատ են, այնքան նշանակում է հակահարված եւ սրանց նկատմամբ խրախուսվող ստոր մենք դավադիր գործընթացները շատ են լինելու, գործողությունները, եւ բոլորի պարագլուխը մեկն է. Նիկոլ Անունով այս ճղճին ողորմելի արարածը, որ իր ամբողջ կյանքում իր խայտառակ թերթով սևացնում, վատաբանում, զրպարտում, այլանդակում էր բոլոր մարդկանց, որի համար իրեն փող էին տալիս. Ես, եթե այդ մարդը, իսկ նա նաև իմ ընկերներից մեկին էր, խայտառակ ձևով վարկաբեկել եւ նրա գալուց եւ հաշիվ պահանջելուց ներողություն խնդրել, թե դե 25,000 փող էին տվել, ինչ անեմ։ Ես կարծում եմ, որ հիմա, երբ խաղի դաշտ ավելի է մեծացել եւ ավելի շատ, ուրեմն, մեծ խաղադրույք է արված, ուրեմն ծախվածության, այս հուդայի 30 արծաթի քաշը ավելի մեծ է եւ այս մարդիկ երբեք չեն նահանջելու իրենց դիրքերից։ Հասկացեք, ճիշտ հասկացեք, ժողովուրդն ասում է, կատաղած շանը մի ձև կա զսպելու, ուրիշ ձև գոյություն չունի, ինչքան դու թողնես, այնքան ոչնչացնելու է, այնքան մոլեգնելու է։ Խավարամիտները, փառասերները, նյութապաշտները, հատկապես մեր պետականության նկատմամբ թշնամանքով լցված այս ողորմելի թշնամանքով լցված այս ողորմելի ստրուկները մշտապես իրենց տերերի առաջ նվիրվածություն ապացուցելու համար անընդհատ պետք է մեր պետականությունը վնաս հասցնեն։ Այսինքն ես ուզում եմ ասել, որ այնքան շատ, այնքան է վիճակը բարդացել, վատացել, որ այսուհետ մեր որ լրությունը կարող է անդառնալի հետևանքներ ունենա։ Մենք այլևս չկարողանանք իրավիճակ փոխել։ Կա այսպես ֆիզիկայի մեջ մի բան կա, քաղաքականության ամեն ինչի մեջ օգտագործում են, չէ՞, անդառնալիության կետ, տոչկանի վազվրատա։ Հիմա մենք կարծես հասել ենք դրան, եւս մի քայլ եւ այլևս հետ վերադառնալ եւ իրավիճակ փոխել չենք կարող։ Սա ասում եմ բոլոր նրանց, ովքեր ոգևորված են Նիկոլով, մեստապվեք, խելքի եկեք։ Ես ժողովրդի, այդ գյուղացիների, բանվորների, այն մարդկանց վրա հույսս չեմ դնում, որոնք ոչ մի բան չեն հասկանում, իրենց ինչպես խափում են, այդպես էլ խափվում են, մի փոր հացի համար կամ չգիտեմ ինչ համար։ Ես ասում եմ, դիմում եմ այն մարդկանց, որոնք գիտակից են, մտավորական են, չգիտեմ, իրենց ձեռքից ինչ-որ բան է գալիս, կամ անտարբեր են այս ամենի նկատմամբ, դա դերևս պաշտպանում են Նիկոլին։ Թողեք նրան պաշտպանելու ողորմելի հեթանոսական ճղճի այդ սովորություն և պաշտպանեցեք ձեր հայրենիքն ու հայրենիքի շահերը։ Արնալության, ինչ պետք է անի խորհրդարանական դիմությունը և առհասարակ ունենությունը, պետք է որ առաջ համախումբ լինի և… Ես կարծում եմ, այո… Փողոցի գերկատեսչությունը, փողոցում ճանապարհը, այո, խորհրդարանում պետք է խորհրդարանական դիմությունը նույն կերպ շարունակի հարկազդել, չնայած գործող իշխանության ներկայացուցիչներն այնքան սանձարձակ են, որ իրենք կարող են ոտքով հարվածել մարդկանց, իրենք կարող են շիշն ետել… Իրենց ամենաակտիվ օրգանը ոտքն է, ոչ թե գլուխը։ Անասունի ամենաակտիվ օրգանը ոտքն է, նա ոտքով է ապրում։ Եվ քացիներով հարցեր լուծողները անասունից ոչինչ չեն տարբերվում։ Կատարյալ անասուն են իրենց բնույթով, հայրենիքի նկատմամբ իրենց դավաճանական, դավադիր կեցվածքով, սեփական տեսակետի իսպար բացակայությամբ, զրպարտություններով։ Անասունը գիտեք ինչ է։ Ասուն, մենք ունենք երկու բառ, չէ՞, հայերեն։ Ասուն, ասող,
մտածող եւ անասուն, չասող, չմտածող, պարտադիր չէ որ դա կենթանու կերպար ունենա։ Կովի, չգիտեմ, խոզի կամ ինչ որ մեկ ոչխարի, ոչ, կարող է մարդու կերպարանքով անասուն լինի։ Այսինքն ասունության աստծո տված պարգևը ասելու, մտածելու, իսկ ասել կարող է միայն մտածող մարդը։ Ասելու, մտածելու ունակությունից զրկված են։ Դրա համար են նրանք անասուն, եւ ոչ թե անասուն պետք է ասել ուղղակի կենթանու հետ համեմատելու համար։ Կենթանին շատ ավելի օգտակար եւ ավելի հասկացող արարած է, քան սրանք, որտեվ կենթանին եթե չի կարող խոսել, ապա նա բնազներով է շարժում եւ կարծես ոչ մեկի վնաս չի տալիս եւ մենակ իր գոյության համար, իր գոյությունը պաշտպանելու համար է բնազներն աշխատեցնում։ Իսկ սրանք, քանի որ ոչ բնազ ունեն, ոչ խելք, գլադիատորի նման ծառայում են միայն տիրոջը եւ տիրոջ կողմից էլ ի վերջո սրանք ոչնչացվելու են։ Այս գլադիատորներին ոչ ոք ազատություն չի տալու։ Սրանք իրենց ծառայությունը կատարելուց հետո, սև գործը կատարելուց հետո, բոլորը պետք է սպանդանոց գնան, ինչպես որ բոլոր անասունների վախճանն է լինում։ Հենց Նիկոլի կողմից, Նիկոլ սրանց բոլորին ոչնչացնելու է, հայտարակ ձևով։ Նրանք այլևս պետք չեն լինելու Նիկոլին, երբ Նիկոլը իր սև գործը կկատարի, կավարտի։ Համախմբումը այսպես եղել է, ես մի անգամ ասել եմ, Մարիամ ջան, հարկավոր է համախմբված մոտ 300 000 հային այսօր Հայաստանում, այն համախմբված հային, որ 300 000 ձայն է տվել Հայաստան Դաշինքին և ընդդիմությանը, միասին վերցրած, նաև պատիվ ունեմ, չէ, խմբակցությանը, այդ մարդիկ պետք է այս Դաշինքը, ընդդիմությունը, խորհրդարանական նախ և առաջ, հետո արտախորհրդարանական, պետք է այս մարդկանց հանեն ասպարես, աշունն էլ գալիս է, վեսը սեպտեմբերը սկսվում է, դասեր, ուսանողություն, կյանքը մի քիչ ավելի կաշխուժանա, արձակուրդներից վերադարձ, հարկավոր է պայքարի ծանրության կենտրոնը դուրս փողոցում, փողոց տեղափոխել և ժողովրդին հանել վերջնականապես այս չարիքից ազատվելու համար, վերջնականապես, ես ասում եմ, անկապ ապստամբության գնով, որովհետև յորևէ ժողովուրդ իր անկախությունը պաշտպանելու, իր պետականությունը պաշտպանելու համար ունի նաև ապստամբության իրավունք, հասկանալի է, Նիկոլը հենց այդ այդպիսի ապստամբություն արեց, նա հանեց ժողովրդին, բերեց, շրջապատեց պետական հաստատությունները, ազգային ժողովը և ապստամբ ժողովրդով պարտադրեց կապիտուլյացիա նախորդ իշխանություններին, իր կանը, սա ապստամբություն էր, մենք նույնպես պետք է ժողովրդին ապստամբեցնենք, շրջափակենք և զրկենք իրենց իշխանությունից, ուրիշ ճանապար չկա, մյուս ճանապարը… Բայց իրենք չեն խոշում խորհրդարանում պատգամավորի գեներալի վրա ձեռված… Հա, իրենք այդ կա… լավ… դու այդ ժողովրդին պետք է բերես և իրենց զրկես այդ բոլոր իրավունքներից։ Եվ ընդհանրապես ես կարծում եմ, որ արդեն երևի, դեմ չեմ, նաև խորհրդարանում գուցե ինչ խորհրդարանից պետք է ժողովրդին ինչ-որ ուղեր ցղվի, բայց այսօրվա լրատվության պայմաններում խորհրդարանի ամբիոնը այն միակ ամբիոնը կամ լավագույն ամբիոնը չէ, որտեղից պետք է ժողովրդին կոչանես այս կամ այն քայլը անելու։ Ընդհանրապես այդ խորհրդարանը, որտեղ մեծամասնությունը ինչ ուզում անում է մեկ մարդու նման, և փոքրամասնության, ընդդիմության կարծիքը որևէ արժեք չունի, ոչ միայն որոշումների կայացման հարցում, այլ նաև արժեք չունի ժողովրդի աչքում, ուրեմն պետք է այդ խորհրդարանը բոյկոտել, պետք է այդ խորհրդարանը թաղել, թաղել, որովհետև դա արդեն հոտ է արձակում, դա ինքը մեռելացին խորհրդարան է, այնտեղ մեկ մարդու կամք է հիշում, չկա այնտեղ քաղաքական միտք, այնտեղ արդեն նեխում է պետական միտքը, քաղաքական միտքը, բարոյական միտքը, օրենսդիր միտքը նեխահոտ է արձակում, որովհետև իր այդ խորհրդարանով զբաղվողները, խորհրդարանում դերակատարները մեր ազգի գերեզմանափորերն են, այնտեղ չես կարող գտնել որևէ բարոյական քայլ, որևէ պատճառ չեմ գտնում ես, որ պետք է խորհրդարանում լինել այսուհետ և խորհրդարանի միջոցով շարունակել պայքարը, թեև դա ընդդիմության գործն է, ինչու եմ ասում, որովհետև ինչպես տեսանք այս անցած շաբաթներում, որևէ հարցի վրա ազդեցություն ունենալ չես կարող, ավելին նրանք իրենք սադրում են ամեն ինչ վեճ, կռիվ, պայքար, որովհետև այդ պայքարի, այդ սադրանքների մեջ իրենք վարպետ են, իրենք հմուտ են, նրանք ընդդիմությանը իջեցնում են իրենց ցածրագույն մագարդակին, որտեղ իրենց վարժեն, ինչպես ասել եմ իմաստուն մարդ, և այդ ասպարեզում, որտեղ իրենց վարժեն, հաղթանակներ են տոնում,
ինչպեսի հաղթանակներ։ Բու զանգվածի կրքերը բորբոքվում է։ Չէ գզգում, երբ իրենք ամենաանվայել անարժան արարքներն են թույլ տալիս, անարժան խոսքերն են ասում։ Մի զանգված կա Նիկոլա զանգվածը, կենթանանում է, ոգևորվում է և սկսում է սպառնալիքներ տեղալ աջուձախ բոլորին, վստահություն է ձեռք բերում, որ իրենց տերը դեռ կա, իրենց տիրություն է անում, իրենց տված մուրճը ձեռքին է պողպատել, և ես է գլուխները ճարտելու, և ես է թալանելը, այդ թալանը հետ է բերելու, այս ողորմելիներին, այս լյուտապաշտ ողորմելի, քսու արարածներին պետք է բաժանի, որ իրենք լափեն ու ապրեն իրենց տիրոշտման։ Հույստերը կորցրեք, լափողները պետության միջոցները լափում են, և ձեր զավակների կյանքն են լափում, եթե դուք շարունակեք, ձեր կյանքը շուտով կլափեն, և երկրի հողերը, ինչպես Արցախ լափեցին, այնպես էլ արդեն սկսել են լափել Հայաստանի Հանրապետության հողերը, որոնց անունները Երևանից Ալիևի հետ միասնաբար համաձայնությամբ ձեռք-ձեռքի տված թուրքերեն արտասպերեց, ինչպես Ալիևը մի քանի օր առաջ Վարդենիսին Բասարգեչար էր ասում, և այս բանին էլ Արազդայան, Երասխին, և չէ, այսինքն բոլոր տարածքները իրենք համարում են թուրքական և թուրքական անուններով, նույնը անում են մեր իշխանությունները, իրենց պարագլուխ հայ ժողովրդի և հայոց պետականության թիվ մեկ թշնամի Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ։